Հայր ջան, բարի երեկո։ Հուսով եմ չեք մոռացել, որ վաղը 18:00-ին հավաքվում ենք Մատենադարանի առաջ մեկնարկելու են պայքարը, որի ավարտը մենակ կհայտարարվի այն ժամանակ, երբ որ այս արհեստական արգելանք մոգոնող արհեստական արգելանքները հայտարարեն, որ այլևս ոչ մի պարտադիր ու արգելող սահմանափակ բան չկա։ Թող ոչ մեկ չկասկածի ազգի բանականության վրա, որ եթե վտանգ լինի, կարիքը չկա նրան ստիպելու, որ դիմակ կրեն կամ պատվաստվեն կամ չգիտեմ էլ ինչ անեն։ Ու հայ ազգը ունի այն կամքը, որ չկա տենց մեկը, ով կարա իրան մի բան ստիպի, պարտադրի։ Վաղվա մեր հավաքը կմեկնարկի ժամը 18:00-ին Մատենադարանի դիմաց։ Ես կոչ եմ անում բոլոր ուսանողներին, եթե կա մի ուսանող, ով ես եթերը նայում ա, թող ինքն էլ փոխանցի իր համակուրսացիներին, դասախոսներին, ում հնարավորություն կա, իր ուղեկի, թաղամասի ընկերներին, ովքեր թեկուզ մի կուրսից չեն, բայց ևս ուսանող են։ Եթե ես մի քանի բան ունեմ այսօր ասելու, բայց հիմա կոնկրետ ուզում եմ մի քանի բառ ասեմ ուսանողներին։ Ցանկացած երկրի, ցանկացած հզոր ազգի պատմություն, երբ որ ուսումնասիրեք, կտենաք, որ երբ այդ ազգը տրվել ա վախի ու խուճապի, ինքը իրեն պահել ա զանգ եկավ, երբ որ վախ են ցուցաբերում, հա, տենց տրվում են վախի զգացողությանը, դառնում են անկյուն մտած գազան, ատեղից էլ ծնվում է ատելություն, ատեղից էլ ծնվում է ագրեսիա, ատեղից էլ ծնվում է բանականության պակաս, ու տենց այդ գնալով ստանում է տարածում, ու այնքան ժամանակ, մինչև այդ ազգը մի օր ուղղակի փակում է իր պատմության էջը։ Ես խնդրում եմ բոլորիդ, հանեք ձեր մեջից վախի զգացողությունը, վախ տուգանվելու առաջ, վախ դատվելու առաջ, վախ կռվի առաջ, վախ շարով իշխանության եկածների առաջ, հանեք առհասարակ ձեր մեջից վախը հանեք։ Ես չեմ վախում ոչ մի բանից, որտեղ իմ կողքը կաք դուք, մի վախեցեք ոչ մի բանից, որտեղ ձեր կողքը կամ ես։ Եկեք ուղղակի մոռանանք այդ բառը վախ, զգուշություն, խոսքը չի վերաբերվում նրա մասին, որ զգուշությունը մոռանանք ու ինչ ասես անենք։ Չէ, ուղղակի եթե կա քո մեջ տրամաբանություն, եթե IQ-դ ցածր չի ու դու հասկանում ես, դու զգում ես, գիտակցում ես, որ քեզ պարտադրում են մի բան, ինչը քեզ principi պետ չի, այնտեղ զգուշություն ցուցաբերել պետ չի, այնտեղ վախ առհասարակ պետք չլինի։ Հանեք ձեր մեջից վախ ու եկեք ազգովի չկրկնենք այն ազգերի սխալը, ովքեր վախեցել են, ովքեր վախից դարել են ագրեսիվ գազան, կերել են իրար ու իրանց պատմությունը ավարտվել է։ Մեր պատմությունը նոր պետք է սկսի, մեր պատմությունը պետք է նոր սկսի ի հակառակ նրանց, ովքեր ամեն գնով փորձում են վերացնել հային, հայ դատողությունը, հայ ազգային մտածելակերպը, ուզում են հային տենան խեղճացած, տարկացած, չի լինելու հետի։ Ամեն դեպքում ես խոսում եմ իմ անունից, ու քանի ես սաղ եմ այդ չիլնելու, մինչև վերջի շունչս ես պատրաստ եմ կռվեմ, կռիվ տամ, մարալնի, ֆիզիկապես, ֆինանսապես, ամեն առումով, ու ես խնդրում եմ ու կոչ եմ անում յուրաքանչյուրին, ով իրեն հայ ազգում, այս այն օրերն են, որ պետք է կանգնեք պայքարողի կողքին, իսկ այսօր պայքարում ենք մենք, այսօր պայքարում ենք մենք ի տարբերություն նրանց, ովքեր անհամբեր սպասում են երբ ա գալու ընտրությունները, որ այդ վաղ նոր սկսեն Երևան, ի տարբերություն ոչ թե շատերի, ես արդեն վստակ արամ ասեմ, ի տարբերություն բոլորի, մենք պայքարում ենք միշտ, կա ընտրություն, չկա ընտրություն, ընտրության օրերին մի վիդեոներ են ցույց տալի, մի մեկը Շուշայա ջարդում, այն մեկը Կարոլ Վերնուլսը, ընդե ես իմ մի կինո, մի սենց ես իմ ինչ, ու վսյո, պրծավ, մոռացանք սաղին, ագդյե վաշը կարելի, բա ուր եք, ինչ եք անում,
Ընտրություն չկա, շահ չունեք, կորակ։ Ակտիվ լայվերն են պակաս, ինչ որ սաղ սկսել են պակասել, հոգնան, թե ինչ որ էլ շահ չկա, ես չեմ կարա հստակ ասեմ, կարող է անձնական խնդիր ունեն, կորել են, մարդ ենք սաղիս հետ կարալնի, բայց ամեն դեպքում ես արձանագրում եմ փաստը, որ կա ընտրություն, թե չկա ընտրություն, թե շահ կա, թե չկա, մենք կանք, մենք պայքարում ենք, ձեզանից ոչ մի ավել բան չի պահանջվում, ընդամենը կանգնեք մեր կողքը։ Այդ վաղվա հավաքի մասին ու առհասարակ, վաղը չէ մի ուսորվա, այն մի ուսորվա, ու տենց ենքան մինչև այն, որ ուղակի գորում էիք, մենք ենք Տերը մեր երկրի, մեր համախմբվածությամբ, մենք էլ դարձում ենք իրականություն, ու ոչ թե կլոունի պես դուրս գանք ասենք, այդ մի վարչապետը դու ես, այդ մեկը դու ես, այդ մեկը դու ես, ինչ մարազմ, չէ իրականում հայազգը, պետք է լինի իր երկրի Տերը։ Ես դա ձեզ կարամ խոստանամ մենակ այն դեպքում, եթե ձեզանից յուրաքանչյուրը կանգնի մեր կողքին, որտեղ բնական, տրամաբանական բան է, փաստ է, որ ես առանց ձեզ չեմ կարանեմ ոչ մի բան, դուք մենակ չեք կարանեք ոչ մի բան։ Դրա համար եկեք ամեն հոգնածություն ու հիասթափություն մեջներիցս հանենք, մենք այն ազգն ենք, որ եվրեի չի Աստծո ընտրած ազգը, հայն է։ Ես էլ ասում են մարդկանց, ովքեր ապրում են Սուգուբա Աստվածաշնչով ու մտածում են հայը երկրորդական սորտը, հայը ամենաառաջի ընտրյալ ազգն է։ Գտեք մեջներդ այդ աստվածային գենը, որ ուզում են պատվաստումով անջատեն, քանի չեք պատվաստել, համախմբվեք ու միացեք մեզ, այդ տենց։ Հիմա ինչ վերաբերվում է այս ճանապարհը փակելուն, ազգային ժողովի, ես չգիտեմ էլ ու ինչ դնեմ դրա անունը, նայում եմ պայտակ խնդալը սա գալի, հետո զգում եմ, որ ամոթ է դա, ամոթ է, որտեղ դրսից նայում են ու ընդհանուր բոլորիս մասին են կարծիք կազմում։ Ես չգիտեմ, միգուցե այդ ազգային ժողովի այդ ամեն ինչը բնականից էլ է, այնց ատելություն են քանակ ուտակվել, որ էլ չգիտեն ոնց, էլ չեն զսպում իրանց արդեն եթերում, այդ նիստերի դալիճում են իրար տպում, ծեծում ու ես իմ ինչանում։ Կարող է և, ես չգիտեմ, ես դրա համար եմ խոսում կարող է և, կարող է և ես ամեն ինչը միտումնավորա, որ շեղեն 18 կիլոմետր փագած ճամփից, Նախիջևանում ու սահմանին, մեր սահմանին մոտ տարբեր տեղերում կուտակված նոր զորքերից, որոնք բաղկացած են թե թալիբներից, թե չգիտեմ, տարբեր տեսակի վիժվածքներից, ովքեր տրամադրված են հայ դեմ, կարող է դրա համար այդ ամեն ինչ արվում, ես չգիտեմ, բայց ամեն դեպքում մեզ շեղելը մեր գենից, մեր նպատակից ու մեր հողուջրից շատ բարդ գործ է, եթե այդ մտքով արվում, իզուր մի ցավացրեք իրար, մեզ շեղել չի լինի, ու ես հիմա կոչեմ անում բոլոր հրամանատարներին, կամավոր ջոկատների, երկրապային, տո պանային էլ, տո իսկ պանային, պանայի որոշ աշխատողների, խնդրում եմ ուշադիր լսեք ինչ եմ ասում, ովքեր ունեն ռեսուրսներ, մի վարկյան, անգամ մի վարկյան շուտ կապվեք իմ հետ, կապվեք, ես չգիտեմ ում սրտով ադրանց է ճամփա փագելը, ով կարա աշկ փագի, ով կարա հելնի ասի, դե ոչինչ, էլի ճամփա ունենք, ես թքած ունեմ սաղի վրա, ես գիտեմ, ես ունեմ երկիր, ես գիտեմ, ես ունեմ Սյունիք, ու Սյունիքը պետք է միշտ լինի մերը, միշտ, ովքեր իմ հետ համակարծիք են, ջոկատի հրամանատարներ, ռեսուրս ունեցող ջոկատների հրամանատարներ, հենց ես եթերի ժամանակ, ամիջապես սրանից հետո կապվեք իմ հետ, ես հայտարարում եմ, ես պատրաստ եմ, կլնեմ մենակ երկու հոգով, 100, 1000, թե 10,000, ես պատրաստ եմ գնամ ու անեմ հնարավորն ու անհնարը ճամփան բացելու համար, վերջը պտի մի հոգի դաստա դրանց, եթե հույսներս դնեմ կառավարության վրա, կառավարությունը ինքը սաղ կյանքը դաս չի քաղել, ենի ոչ մեկի դաստավող չի, ենի ամեն ինչ տվողը բացի դասից, որտեղ ամեն ինչ կորցրել է բացի ախորժակից։ Դրա համար ասում եմ, եթե կա երկիր,
որ ունի հույս, այդ Հայաստանն է ու հույսը մենք ենք։ Մենք մեր ռեսուրսներով։ Եթե պետք է ուղղակի հավաք կազմակերպեն, սաղին տանեն սահման, ու նորից ավտոմատը տան ձեռը, կանգնացնեն պրոստը սնարյատների տակ, ասենք կռվեք, այդ կռիվ չի, այդ լախատրոնն է։ Եթե պետք է մեռնենք այտենց, ավելով մեռնենք մեր ճամփեքը բացելով։ Ու կոչս նորից եմ ասում, ուղում եմ միմիայն այն հայ տղեկին, ովքեր լիարժեք ես մտքիս հետ համակարծիք են։ Ես չեմ կարում ապրեմ այս պայմաններով։ Ես ավելովա իմ թելադրած պայմաններում մեռնեմ, քան որոշ չգիտես ինչերի իրականություն բերած պայմաններում պրոստը տենց ինչ-որ լուրս ու սուպուս մեռնեմ։ Ես չեմ ուզում վաղվա սերնդի աշկերի մեջ չկարողանանք նայենք։ Եթե կան տենց տղեկ, որ իրանց համար մեկը, իրանք չեն էլ նայելու այդ սերնդի աշկերի մեջ։ Իրանք սպասում են, երբ են գնալու Ֆիջի կամ Մալդիվյան կղզիներ կամ որտեղ են համով խորոված սարքում։ Ես տենց չեմ։ Ու ով իմ նման է մտածում, մի վարկյան շուտ կապվեք իմ հետ։ Ամեն վարկյանի ես պատրաստ եմ, ես, իմ թիմը, իմ ընկերները, սաղ մեր տղեկը պատրաստ եմ։ Ես վաղն էլ, չգիտեմ, ցույցի ժամանակ կանադառնամ դրան թե չէ, բայց ես խնդրում եմ ես եթերը մաքսիմում տարածեք, ուղարկեք անհատապես այն մարդկանց, ովքեր ունեն ռեսուրս, ովքեր պատրաստ են գան ճամփա բացելու, շանը պետք է դաստիարակես, որ չլրջկվի ու լոզերը որտեղ ասես չթողի, ամբաղ զամբաղ չհաչա ու մեր հայերին էլ չկծի։ Ես այսքանով եզրափակվում ու խնդրում եմ, եթե բաց եք թողի եթերը ամենասկզբից, նայեք նորից, ուսանողներին էլ հիշացնեմ նորից, ես ձեր մեջ մեծ հույս եմ տենում։ Հիմնական իմ հույսը ձեր մեջ է։ Ցանկացած ակադեմիա, ինստիտուտ, համալսարան, ով որտեղ սովորում է, ես ուզում եմ վաղը 18:00-ին բոլորիդ տեսնեմ Մատենադարանի առաջ։ Մենք շատ անելիք ունենք իրար հետ, հավատացեք։ Այսքանը, հայ ազգ, լավ եղեք։